ask for help. Ask for help when things get tough. Seek support from people around you who push you to grow and succeed. Remember that your teacher is an angel. E sur de proți ară cine n-am. Shooting card națel. Shooting sergel. Arcai material naikel. Ինչ էի ուզում ասել, խառը մտքերով եկա, այսօր արքաս վերակացել, երեկ ասեցի շուտ ենք քնում, բաղը դպրոցը սկսվում է, մի բան գտա, որ ուղարկեմ շուտ քնելու, այսօր դուրս ինչ-որ բզբզում եմ, ինչ եմ անում առօրյան, ինքին ինձ գիշերանացով եկա, բայց մամ դպրոցը սուշացա, դրոս տղես, չես սուշացել, հանգիստ գնա, հագնվի, հանգստացի, հեսա Computer că mi-a ținut că gândesc de proț, băi, sunt material de cabere de proț, de iraiat ce rată. Asta ce chide mincior, araci da asta, hima. Skillernen, un sorbananum, ujevat numele hechi. Am tu ciunere computerul aș hatelu. Foarte na, bați în câte sunt încea. Papa material la bere, la arca de proții. Și arca de la și sunt hărălat? Inside and or outside, if applicable. This is not my day to Solar. Tip number 7. Protect your health. Stay connected to your friends and family and find ways to relieve your stress. Doing so will help you be healthy physically, emotionally, and mentally. Here are recommendations to stay healthy. School is very different now. It is very easy to feel lonely and stressed. Find stress-free exercises that work for you. Asuma stres alinelu, stress-free, stresit azatoh marja varjank varjutyunner varjank varzank. Դա են սովորացնում, շատ լավ գիտեն, որ ստրես է լինելու, երեխեքի համար սա շատ ստրեսային է, ծնողները հալը գլուխները քարը, ոնց որ պնդել ենք մենք ստրեսի ձեռը, բայց երեխեքի համար մի քիչ դժվար է լինելու, բայց մենք ծնողներս պետք է իրանց օգնենք, այդ ասելով, մենում ես կեզ ինքան կարոտած էր դպրոցեր ուզում գնար, 32-րդն է իր սենյակը, Արքայի Լոյանի ես իրա արա մարքան ատիմա որ տեղափոխենք իհարկե դասասենյակի պես մի բան կա դա կառանձնացնենք որ տեղ ունենա ստեղ իրան հարմար չի հեկո շաբաթ այդ գործերով ենք լինելու տղաները գնում են այն սենյակ այնտեղ մատ անկյուն կսարքենք դասեր անելու աղջիկները գալիս են այս սենյակ ես դուրս ենք փակվելու է Ու լրություն ա լինելու ես սենյակում։ Արքա, you like online schooling so far? No. Yeah? Yeah. Հիմա ջան, I have new classmates now. Ու ես նոր դասընկերներ ունեմ։ Oh, you can see them? Կարաս տեսնես? Sure. You should upload your picture. Oh, կարաս Իսահակն ա քո դասարանից։ Ես դու ես բեմերն եմ, ես կեզ Արքայի Այլոյանին էլ նայի։ Այլայո, ձեր նկարները դասատուներն են դրել, հա։ Teachers uploaded your pictures? Yes. You're so handsome, you're the most handsome in your classroom, you know? Ասում քո դասարանի ամենասիմպատիշն դու ես, երեխաներին պետք է գովանք չթողնենք, որ ստրես ապրեն։ Մոռեմ ես քեզ, մի խոսքով։ Արքա, այ գնանք նայի ինչ ես ստացել, պապաբրացիոյ մթերիոյ։ Ասում եմ եք տանը նոտ հա ուղարկել, որ անպայման կլրացնեք սնուգել ապլիկեշնը ոնց որ This is my pencil box Հիմա ձեզ unboxing կան իր դպրոցի մատերիալը I got dry eraser which means I might have a whiteboard I think I wrote ջնջվող մարկերով եմ նշանակում որ հետո պետք է բորդ տան շոր տախտակ որի վրա գրեմ ես երևի օ օքեյ նա ես էլ կնա ես crayons no whiteboard լավ ասում ա Ասում այդ է ջնջվող մարկեր են տվել, ուրեմը տաղտակել պետք է տված ունեն։ We have a lot of crayons. Տետր ունես։
Հիշում եք մեր տետրերը, ինչքան ենք սիրում նոր տետրերը, նույնպես էլ սոթլիկ էր լինում, է, արա, հիշում ես, մի քիչ սոթլիկ մատերիալ էր լինում։ Ես նկարելու համար, Notebook, sketchbook, որ նկարես։ Ուրիշ։ Another one. Discovering leader in me. Հայտնաբերում եմ իմ մեջ լիդերը, ոնց է, առաջատարին։ Այստեղ բոլորը առաջատար են, մրցունները լինում, բոլորին մրցանակ են տալիս, բոլոր թիմերին, թե պարտվողներին, թե հաղթողներին, ոնց որ բոլորը լիդեր պետք կլինեն։ Համ լավ բան կա դրա մեջ, համ էլ ոչ մի լավ բան։ Դե լավ է, այնքանով, որ ասենք պարտվող թիմը երեխա են, շատ չնեղվեն, գոնե մի կտոր արծաթից մի բան տանեն հետները, վրցանակ կամ մի բան։ Մրցումներին էլ արդեն չեն գնա, մեկը հաղթեն, There's also something which I looked in my folder. Back to school, never take the first 3 hours free on till Labor Day. Երեք ինչ են տալիս, ես ինչ ախմելու բանը մենք ենք։ It's ice cream։ Հա, անվճար 3 ounce փոքր պահպահակ են տալիս։ Okay, առողջ այդքան է ճիշտ, այդ առողջի վրա մի բան էլ ասեմ, այսօր email-ը եկել, չէ, text ավարկում LAUSD-ին, որ կարող ենք թե ձեզ, թե ընտանիք, թե երեխաներին, թե նրանց ընտանիքներին COVID-ի անվճար թեստեր անել, եկեք համեցեք, հրավիրում էին։ Մի խոսքով, ես էլ ասենց անվճար թեստ չենք ուզում, ուզում ենք խաղալու։ You don't have time. Մի ջարդի գտները, Լուսին։ Դպրոցը վերջացրեց։ Դուրսարի նոր անջատի տղես, միշտ դուրսարի հետո անջատի, այո։ Ունենց տիր, որ ձերքի տակ չի լինի, օքեր։ Քորիկի հետֆոն, անիլ կարող է իրան առանձին հետֆոն առնես։ Հա, արևս։ Օքե, հեկող շապատ եվ երեխի ксենյակների հարսողությունը ավելի կազմակերպված լինի։ Ուզում ես դու գնաս լողաս, ապել գնաս դուրս։ Չէ։ Շոր։
Արքան շուրը նենց հասում ոթրոց էլ չէ։ Մինչև դու լողանես, ես պենքեքը կսարքեմ, տղես։ Ես կխառնեմ, տղես, պետք հարյուր բերեմ գարաժից։ Այսօր դե պենքեքի իրանք եմ միշտ խառնում, արքան անում է։ Բան նահնում ասում է, այսօր կներես, մամ չեմ կարա օգնեմ, դաս ունեմ։ Ուրամը վարկյան կարանի հետո գնա դասը անի, վարկյանը վերջացին։ Առաջերը շատ բան չունել ունենում անելու։ Սենց այս ձևով ընդհանրապես շատ բան չեն ունենալու անելու։ Արքան գրքեր պետք է առնենք նոր, որտեղ ինչ ունի կարդացել ա։ Նույնիսկ ամեն մեկը մի 4-5 անգամ ա կարդում, արքան շատ լավ ա կարդում։ Շատ ոնց որ հմուտ ա կարդալ, Լիլիթն է շատ լավ կարդում, Լուսինա մինուս 0-ի ա կարդալուց, չի սիրում։ Մի խոսքով, եթե լտենց, հատ խմենք, ես որպես սուրջ դրեցինք, որ խմենք, հետո ժանն էր, որ պետք այդ վերը, բաները, մատերիալը, դպրոցի պարագաները, հա, բերենք, կիսատ թողեց գնաց պարագաները բերի, թվան չասկացանք մեր հառողոտից։ Աղջիկներին գործի դրեցի, մեկը դատարկում է, մեկը լցնում է դիշվաշերը։ Մեր խիկի պենքեքը անեմ, պենքեքն ուտեն ու պլանները գծենք այսօրվա արեմ։ So today we're actually going to try out on Adam. Մեր համբերիս, պասիք ասենք ինչ ենք անում։ Ժողովուրդ ջան, ուրեմն, մենք պենքեքները համարյա վերջացնում ենք, մեկ էլ Արտայելոյանը որոշեց ազնվամորի, հայերեն հլասա ազնվամորի, ազնվամորի, ազնվա, ազնվա, մորի, մորի, ազնվամորի, ազնվամորի, հեշտ չէ, ռազբերի, բայց ռազբերին էլ տենց, չէ, ռազբերի հեշտ է ասելը, ինչևից է որոշեց, որ պետք է էքսպերիմենտ անենք, ազնվամորին, պենքեքի խմորի մեջ, ես մի հատ պայել եմ, որ իրա էքսպերիմենտը ազնվամորով չեմ փորձել, ճիշտ ասած, թարմ վրան եմ դնում, բայց խմորի մեջ, բայց ես հանում տես չվառվի։ Ակո սիրում, տարբեր բաներ, խառնի, փորձի, լցնեմ վրան, հետո դնեմ, չէ՞։ Չալ, չայ է։ Մենք դու դնես, միաց սկրեպրը։ Մակին սմա շատ թաց հա, անհարմար բան ա ստացվելու։ Ես այս դնեմ։ Դնեմ, դու ես դնում։ Ակե դիր։ Ասին մեծ արինել ես մեկը։ Ակե տխես։ I think 3 raspberries should be enough, right? Հա, երեք հատը հերիքա։ Հիմա սպասում ենք։ So I'm actually going to try these. Alright. So, let's see. Արդեն պարզ է, որ պտտենք այս մասը խմոր ա մնալու, որովհետև սրանք բարձր են արքա։ Մի քիչ կտափակացնեմ։ And let's flip it. Ավաճը, մեկնաբանում։ This will be a huge pancake. Հա, մեծալինելու ես մեկը։ Yeah, gigantic. Ինչպես բաթը չի լինի, հա։ As bad as big as George Cosa. It's gonna be as big as this would be like a giant pancake that Ona could eat. I'm not gonna chew too much of the rounds. Yeah, he won't eat the round berries. Love the water. I know. Yep. I just went to the pool and got out. Ես ուզում եմ լոհավաս անսարքինք, ամեն օր ավելի եմ ուզում, բայց ամուսնակս ասում է, մինչև գա անսարքին, տաք չիրա, ինչքան ա տևում լոհավաս անսարքելը, մի ամիս արամ։ Դուտեր երևում ես։ Ահագին, ասենք, որ այդ հողը պտի հանեն, մեր ես կոմերով տրակտոր, ես ին հայկական ձևով մտածում, ինչով պետք է հանեն, ասենք, չոր երկար պրոցեսալ։ Ուջուր տրակտորիքով։ Ասմա աշնանը պետք չէ, աշնանը չէ, գարնանը պետք է սարքենք, որ ամրանը պատրաստ լինի։ Սպասի տղես, ուզում եմ մեկ շուրանում լավ, նա ռազբերիով լավ չի լինում, որտև ռազբերին կպնում ա սրան։
could have. I mean, I love it calm than this. We had more batter, we could have made hardening. We could have added more on the bottom and it would actually doesn't matter to us. That's not a good idea. Although it's a good idea though. Yeah. It's a good idea though, right? Especially love. Գաղափարեր. Բայց լավ չստացվեց. Մենք գաղափարը մեղավոր ճյուղակ ինքը լավ չստացվեց. Ասում են ես էլ կուտեի այդ թենքեքներից, որ ուտեմ չեմ շնչի ասում ա. Մադուստա? Ես այսօր բարակույներն եմ կախում, այս դուրսը ասացի, որ մուկը եկել էր, չի հիշում, միգ համ ամայս հետ եմ խոսել, այսօր համ ամուսնյակիս էի պատմում, համ լիրիթին եմ պատմում, հաճի դեմ ձեզ ասել է, որ մուկը եկել, եկել է լոլիկից, հենց նորսք ստել է, որ թողնում եմ, անցած անգամ ուշացույց դարձեցի, հաջորդ օր ավելի էր կերել, հիմա ձուլով փաթաթել եմ լավ լոլիկները. Ես ուզում եմ խաղալ, կոնեմ, թուզ ունեմ խաղաց, ես սիրեք խանութ էինք գնալ, ես կմտնեք հարևանին, նորկը գնա կամ գոնե հետ գալուց կգա, կմտնեք նորկը գա, դե իսկ մեկ ան, ասում գնացիք հարևանին, վայ չեմ, մոռացանք ասում, ասենք մտածես մենք ինչ ասես կգլխներից մեջ, մենք մոռանանք, ոնց ոչ կիսի շատ գլխի մեջ ինչ ասես կա, այսօր քարոփեշից ես թափել եմ ժողով, չխոսակ, ուտ շը, իսնիչ, ասենք ես զարմանում եմ էլի, ով քերեն կցել բռնել, որոշել, որ տորթերը, ասենք համով տորթերը, պետքա 30 ժամտեր, 30 ժամ չի տևում, բայց նոր տարի մյակ մեկ միկադոյ բաղադրատոմս էի մոգոնել, շատ թեթև միկադոյ էր ստացել, որ սենց գծում ես օդի պես հալվում ա, հետո երկար ժամանակ չի գծնում այդ բաղադրատոմսը, կեսից շատ ամուսնակս կերավ, շատ էր հավանել, հիմա ասում դե վաղը ոնց որ շատ հատուկ օր ա, 100 տարվա կես կիսաց մեկնադառնում, այստի սպասի այդ տորթը թխեմ, սենց ա, ես թե ես սև զգեստ եմ հակրում, այդ օր ալյուրի գործ եմ անում, հիմա այդ եմ թխում, վերջի երկու շերտ նա մնացել, 8 շերտ արեց ես ակրում, մենակ ամ քանի ատեր արե, քանի անգամ ուզում անում եմ, հիմա 8 շերտանի ալինելու, 80 շերտանի, ասում ես, բայց նոր տարում, որ թռչնի կաթ էի, թռչնի կաթ էի թխել, թխում, պատվեր էի ընդունում, ինչ 50 շերտ, ինչ 60 շերտ, այդ էլ չեմ էլ թխել, կարող է այդ էլ ես ուզում թխել թռչնի կաթ, չէ? Ես էլ չեմ ուզում։ Ես էլ չգիտեի, որ մանայր ուզում ես թե չէ։ Ես որ խելքիս պճարջ դարակը բացեցի, մենք ես տեսնեմ ծիկրակում ա Միկադոն։ Միկադո եմ ասում, բայց իրականում շատ ավելի ուրիշ թեթևության երևույթ ա։ Առանգարակ, ես այդ կամ հապելություն ու նրարդ չունել դանդախ տորթերի։ Ինչ է դուրը ծեղեցում ա։ Հրեն այ, էրեք ես էլ էին տունը մաքրելու, ես սիրուն մաքրեցին արդեն գնում էին, մեկին այմ ես ապակու, ես մասը սինց ջուր ա, ոնց որ ծորացել ու շատ կեղտոտ էր մի խոսքով, սիրուն խնդրեմ նորից կմաքրեք ես մասը, մաքրեցին մեկ երկու ռոպես, նա մեզ այլանդակ կինը լոժերով թթով կպնում այդ ու ինձ տուն թողեք, մի խոսքով անհարմար բան ստացվեց, մենք ինչքան խաղալիք ա ուղարկեց ձեզ հարևանը,
Ինչ կան մաքուր են խաղում, որ իրանցից հետո էլ դուք եք խաղում։ Չնայած իրանցից հետո էլի խաղացող կա, բայց ոնց որ մերոնք մեկ-մեկ ավելի շատ ավիրում են, քան օգտագործում։ Ինչ է, մա պետ հիկա ուտես։ This is like a Ferris wheel. It seems like, if I'm gonna make it this, a Ferris wheel, I should have this. Արքա, սրանք բանա, թազոլները, բեկի համարա, իրար հետ նստեք սիրուն, հավաքեք, տղես։ Միակ պազոլ միակը չի, բայց են բաներիցա, որ կյանքում ամբողջ կտորները չեն պահպանվում, ամպայման ենց որ կիսատ պրատ։ Հիմա ուզում ես վարակ միրը, ամպես ոնց եմ ուզում, ոնց որ ուզում ես պայտը մեջ տեղը լինի, ձետ վարակույր երկու կոմից գա, կապեմ ես մասում, հա, հա, մեկներ ընդեր եմ ուզում, բայց սիմետրիկ չի լինելու այդ ժամանակ, նույն հեռավորությամբ էլ ընդեր են ուս արա, արամ, ընդեղ պետք չի, չէ, մի հատ էլ ստեղ, ստեղ պետք չի, ասա չէ, ինդերի պետք չի, Քարկապկցի, չէ, Քարկապկցի, հա, մեկա որ պետք լինի կտրելու եմ հանեմ, մինչև երկու րոպե գործ արեց, լավ քրքրեցին մեզ անաստվածները, լավ ավատ չի, ես հետացում եմ սենց անեմ, թե այդ երկու ձևով էլ սյունը, սենց պարձ ավելի սիրեն է, թան հավաքալ, ես մտացում էի, ես սյունին կբերեմ կհավաքեմ, ոնց որ երկու կոմից կկապեմ սյունին իրանց, բայց սենց էլ է սիրեն, եմ էլ սենց անեմ նայեմ, ինչ մեզ արա մի տարի ծնում գիտեր, որ սենց բարակ ծյուլեր էի կախել բոլոր, մինչև վերջ կախել, ենքան սիրուն էր եղել, նոր էին, շուտ էր։ Սիրուն է աղել աստեղ է։ Ու ետ մի աշատ, ինչ որ հարմար է վետավ, մի հատ փորձեմ, դո հատել հալ կհանեմ, հանամն էր ես թելը լիլիթը, լիլիթը երկու շապատա, թե քանի շապատա արամ ես ծանցը արելա դարպասի, տարը կցելա վրան, ասի թե ես որել որ չանես, ես թելը դրա համար էր արել, որ ինչոր ամրացներ գործելով, ասի ես որել որ չանես, թապում եմ, ու վերջ, հատ նայմ հերվից պետք է նայմ, որ հասկանամ ինչ եմ ուզում ես ես կյանքից, ինչի դու տուն ես ուզում գնաս, հիմա ջուր խմի մի հատ, ինչ որ սենց հերումա ես եմ գնում ջուր խմում, նյուպ է ասենք ուրիշ աչքով նայմը, ասենք, շատ սիրում է, չէ, ասիս էլ բարակ եմ արել, ասիկա կարևոր չէ, ես միշտ սիրել եմ բարակուր, ինձ որ շատ հարմարավետ ա դարձնում, այսը պետք է կգրեմ, ես մեր սենյակի բարակուրները նոր ունեի, նոր տուպ, հետո ասի ինչ եմ նոր տուպը բացում դուրսը կախում, նոր սենյակում կկախեմ, այս օգտագործածը, որ էլի նորա, անցած տարի երբ եմ կախել, չեմ կիշտել, ես նույն գույնում երկին, ես պատը, հա, ներկերի բարում չկա, սկյանքին չկա, պագելու, հա, այդ ներկես, ներկես, են էլ պետք անդիտ, այդ որ սիրունացավ տոնը, այն կողա ամբոշ տոնը, դիմացք կա, դիմացքին մի վարդանի բոնը, հա, ոնց ես երբ էր, որ եկան գնահատեցին տոնը դուրսից ներկելու համար, ահակին փոք ուզեցին, այնչքան սեյվ արեցիր ես մասը, հիմա ես էլ մերես ներկես, դանդի մասն էլ ներկես, դանդի մասն էլ ես ես գույն ուզում, ես իմ ինչ գույն եմ ուզում, դանդի մացի գույնը, չէ միշում, ես նեն գույնն է, չէ, սիրոն գույն չի, այլև ես իմ աչքին, արմի հատ նա ենք որոշենք, ես կողքը չեմ ուզում, ես կողքը հեջ, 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 ես կողքը հեջ,
Հաշվակ չի իմանալ, որ կողքը ներկա չի, բացի ձեզանից, դուք էլ որ ես կողմենքով ոչ մեկի չասեք։ Մենք ցույց չենք տա, դուք էլ ոչ մեկի չեք ասի, լոգիկա, մեր մարդիկ եք։ Հա, Արամ, արեք ես գործ բացի, ավել կներկես, կթարմանա մի քիչ տունը, չէ։ Ստեղել ես լույսերը կդնենք։ Լույսերն էլ դնենք։ Կարա՞ս, Արամ ջան, լույս դնես։ Լույս չէ, չէ։ Կարան ձկեն բարչի մի անցնի։ Իմաստը ուրեմն քո ձգելու, չէ, կկանչենք, ով կդնի, լույս դնողը կդնի։ Բայց դա չի, Արամ։ Այսի հաստատ սպիտակ։ Հա, չի գնում, չէ, իրար հետ ժողովուրդ, թլասեք, ասեք մենք չենք դուքեք, հլը ձեր աչքով։ Ո, չի գնում, առանց ասելու չի գնում։ Կողը իրենց դուր ա գալիս հիմա, մարդկանց, որ ձեզ դուր եկավ, ինչ պտե անենք, պտի թողենք սենց։ Արամ, այդ որ ներկես, գործից գործ ա բացում, տուն ա, լնա ես, կարող ես կայմայով հարմանա, մի վարկյանը, Թենք յու Արամ ջան, հերոս, հերոս ես դու, լավա, մի երկու բան ունեմ անելու, ես իմ անելիքն եմ, որ սպասում ես լոբի վարունգները վերջանան, ես անկյունը ստատատք եմ, մի գուց է, հնարավոր ա, չենք օգտագործում, ուղղակի մաղալ առնենք, ես կողմի վրա ինչ-որ տնց, ես չենք օգտագործում, առնենք բերենք գրում պշտի կդնենք ստեղ, որի ինչ-որ տարվա մեջ, քանի անգամ ենք անելու, կծում են, հա, անշնորքները, բան են կարել է տոկի տալու, ասեցիք կոմենտներում եմ կարդացել, Նիկի ջին գրել էր, որ ես շատ սիտրոնելլա է, բույս է կարծեմ, որի հոտից մժեղները հեռանում են, ավելի ճիշտ չեն սիրում այդ հոտը, բայց գրացել, որ թունավոր է այս տեսակ սպիրալները, չգիտեմ, հիմա ասեցի լիքը էլեկտրական շոկի բաներից առնի, շոկ ենք տալու մոծակներին, ինչ բան էր, սուրամուսնյակի ստանում եմ, pre-birthday, նախածն ընդյան տոնի, ընթրիքի եմ տանում իրան, հեսա, թավաքվ եմ պատրոստում, արե, ամը ինչ ունեի, ուրիշ անելու փոլի ջուրը պետք ա դատարկեմ, վաղը մաքրողը մեկա գալու ա, փոշը ինչ ասես լցնելու ա մեջը, այդ իրա զպրտիչով, ինչի, բաղը չորիք շապտի ա, հա, այսօր երեք շապտի, արքայի առաջ դպրոցի օրը երեք շապտի էր, չէ, վաղը չեմ այսօր, վաղը գալիս ա, վաղը այդ եք անում կմաքրեմ, իրիկունը կգանք բաց կթողեմ ջուրը, պետք հալը ջրեմ էլ, ապսես ա ջուրը, մի քիչ ես կմենքում կջրեմ, ով էր բաները ցույց տվեցի, ոնց եմ ուպակով կարել լոլիկները, ինչ անում եմ, անոս, ուշ, չգիտեմ ինչ ասեմ ես դրան, հես այկ էլ կերել էր, ամպետքը, հա, թլուխը կջարդեմ, սա նվսացա, չի կարաս լավ ու դիք սապտի մի անգամից, ասեցի բանել ար լիլիթին էտ հենց մկների բաների ինչ-որ տոկի պես մի բանը, ճիշտ հոսանքին ես միասնում, էտ ձայնից իրանք չեն գալիս, բայց ես մար NG-ի ականջներն էլ շատ սենսիթիվ է, իրան էլ կազդի, մտրանիս չարանք, օքե Հարամ ջան, կերանք ես մոծակները, քողցր արուն ունի ախր, վերջ, մենք մի հատ էլ դիմացնա ենք էլի, այսենց ծնողներին դուրս են թողել, այսօր ամուսինս լուսինի վրա կատաղել էր, բաղնիկ գնացի, շփոթվեցի, մեղքս ինչ թաքցնեմ ու լսում գորգորումա, դու մի ասա, այս ամուսնակս մտնում ա գարաժ ու կանչում ա, դե հենց դու մտնում ես, կամ լողալու, կամ չգիտեմ ինչ անելու, ու քեզ բոլորը հիշում են, ձեն եմ լսում, լսում դրա համար եմ կանչում, ու կանչում ա, հեղ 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 չկա, հետը դուրս ա գալիս, տեսնում ա լուսինը ստեղ նստած ա, ասում ա լուսին ջան, մի ժամ ա հեղ հեղ վեցի, այսենց կթող են, հա, մի ժամ ա ձեն եմ տալիս, բայց ինձ չես կանչում, ասենց ասում ա, իսկ օկոն ես դարի երեխա են, են որ իրանց հեչ պետք չի ինչը, աշխարը պլվում է, իրանց պետք չի։ Արամ ջան, ամուսնուս ասաց, ասպա հետ մենք մեր մասին պտի մտածենք, տապենց բան, իրանց լավ ասենց, նարի Արամ ջան, իմ հետևից արի ջանքս,
Korçu. Allah'ım. Korçu ne sanelu? Hadi boş ver çetesin. Ali. Hemen ne? Sıda korçu falan. Yok kastı. Sıda kabili şata tam. Aha. Yine tam kastı. No es antin nere eli. Ya antin bana. Ha. Eto ste. Ste çe. Ne o bana? Բայց ուզում ես անպայման անեն, սպիտե, ինչ ա փոխվելու որ մեր կյանքում։ Ես ամեն մոտ չի պրոբլեմ չունեմ։ Հա։ Ծառազնապես։ Դինալ։ Հա, այս ամդիմացի դոմնա հավես ուներ ժամ ես դնելու, փոխնելու ես։ Սիրուն, այդ ամդիմացի չէ։ Պետք չի։ Մեծ տարբերություն չի տալու։ Մի քիչ սպիտակ աստեղ։ Asta e sirun pe lângă spital, bați. Nu mă puteți folosi sirun pe lângă sirun pe lângă, să luăm nerchi, nu e banara. Mi-e hrahri. Mi-e hrahri, poate că las nu por spital, ca ar timp pe lângă. Ok. Este mai mult dar vreți să-mi ce lângă. Asta ce lângă, luăs, care e la contrastă pe calmi, spital, că sirun la care. Բան դիմաց ինչն էր սա պետք։ Միսի շտոտ համար պետք աջրջեն եմ առամ։ Սխանի արդեն կրկրել են հատ, կրկրվեմ ինչ էր վերջ։ Նան ջրի մի ատը գնամ ընդեղ ջրեմ ու հակտում ենք ես կեզ տանում եմ։ Միլ ես դրսի լույսը կանջատ է, սելի, էրեխեքը որ ներս կան։ Ոկեի, բայ արևս։